Ստեփան Սարգսյան, դուք խոսեցիք Գագիկ Խաչատրյանի ոչ պատշաճ վարքագծի մասին, ասում եք, որ ամեն նիստից հետո, նիստի միջև նիստի սկսվելը շտապ օգնություն է հրավիրվում եւ նմանատիպ իրավիճակ է ստեղծվում, որ չի ներկայանում։ Հնարավոր է, որ կրկին կալանավորելու միջնորդություն ներկայացնեք Խաչատրյանին։ Նայեք, եթե ոչ պատշաճ վարքագծի, այսպես ասած, նորից տևական բնույթ գրի, շարունակական բնույթ գրի, հնարավոր է նաեւ նմանատիպ միջնորդություն, ամեն դեպքում կուզենամ արձանագրել մեկ բան հստակ, որ արդեն երկրորդ դատական նիստն է, բաստացի դուք տեսաք, որ կոնկրետ դատական նիստի հենց օրը եւ ժամին նրանց կողմից հրավիրում են շտապ օգնության, այսպես ասած, կանչե գրանցվում, որից հետո արձանագրվում են, որ հենց այս պահին, հենց նիստի ընթացքում ստանում է բժշկական օգնություն շտաբ օգնության այս բրիգադի կողմից։ Իմ կարծիքով սա կրկին այդ նույն ոչ պատշաճ վարքագծի շարունակական այս նորից դրսևորումներն են, որովհետև ակնհայտ է, որ հենց այս ձևաչափով շարունակվելը դրա վառ վկայում է։ Նայեք, դուք նաև դատավորի վարքագծի հետ եք կապում այս ձգձգումները, մինչդեռ դատական դեպարտամենտը օրեր առաջ ֆիլմ էր հրապարակել եւ փաստացի ասում էր, որ դատավորը մեղավոր չի, ինքը պատշաճ լավ է աշխատում, այս մասով ի՞նչ մեկնաբանություն ունեք։ Դատական դեպարտամենտի հետ գնահատականներին ընդհանրապես չեմ ուզի անդրադառնամ, սակայն հանրությունը ինքը գնահատելու եւ ինքը իր հետեւությունները անելու հնարավորություն ունի, այդ թվում զանգվածային լրատվության միջոցների այսպիսի կոնկրետ լուսաբանման արդյունքում շատ լավ է, որ այս լուսաբանումը կա, եւ հետեւաբար անկախ նրանից, թե ֆիլմով ինչ կարծիք կհնչեցվի եւ ինչ կլինի, ամեն դեպքում բոլորը ականատես են լինում, թե ինչ է կատարվում, եւ կոնկրետ դեպքում ես նշում եմ այդ պատճառը հետեւանքային կապը դատավորի հետ կապված, կոնկրետ թե ինչով է պայմանավորված, երբ որ դատավորի կողմից բոլոր հնարավոր եղանակներով պաշտպանության կողմի, այսպես ասած, բոլոր միջնորդությունները բավարարվում են, բոլոր հնարավորությունները ընձեռվում են, որպեսզի Գագիկ Խաչատրյանը տվյալ դեպքում առանց դատական նիստի ներկայանալու այս փաստաթղթերը ներկայացվի, դրանց հետ կապված որևէ միջոց չի ձեռնարկում ստուգելու եւ այլն եւ այլն, ասես շարունակ։ Ռուսացին, ինչու՞ չեք համաձայնի, որ առանց Գագիկ Խաչատրյանի նիստը շարունակվի, ընդհանա։ Դա ստեյության ոչ թե ես չեմ համաձայնվում, այլ քրեական դատավարության օրենսդրության պահանջը, Ամբաստանյանի պարտադիր մասնակցությունը դատական նիստին։ Այդպես պաշտպանները ինչպես են միջնորդում, որ եւ պնդում, որ առանց Խաչատրյանի կայանան նիստը։ Ճիշտ կնի պաշտպանից հարցնեք, ինչի է պնդում, բայց պաշտպանը կարծում քաշ գիտակցում է, եւ այդ ամեն ինչը ուղղակի նորից ընդամենը, որպեսզի իբր մենք չենք, իմ կարծիքով, որպեսզի մենք չենք ուզում խոչընդոտենք, այ մենք նույնիսկ առանց Գագիկ Խաչատրյանի պատրաստ ենք այսօրվանից տանսկացնել, սակայն ակնհայտ է, որ նա պաշտպանը լինելով պրոֆեսիոնալ իրավաբան շատ լավ գիտի, որ առանց Ամբաստանյալի մասնակցության հնարավոր չէ այդ նիստը տեղի ունենալ։ Սա այսքան ընդհանուր է։